Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի կոլոպրոկտոլոգիայի բաժանմունքի կոլոպրոկտոլոգ Վիրաբույժ Տիգրան Բաղդասարյանին։ Բարև ձեզ, դոկտոր։ Շնորհակալ ենք մեր տաղավարում կրկին հյուրընկալելու համար։ Միշտ հաճույքով եմ գալիս ձեր տաղավար, որտեղ շատ հյուրընկալ եք ընդունում եւ հաղորդումները շատ բովանդակալից են ասում։ Շնորհակալ ենք շատ։ Դոկտոր, խոսենք կոլոպրոկտոլոգիայի մասին, թեև մեր նախորդ հաղորդման ընթացքում մենք մի փոքր անդրադարձ կատարել էինք, բայց կարծում եմ չի խանգարի, խոսենք ինչ հասել է կոլոպրոկտոլոգիա եւ հիմնականում ինչ տեսակի խնդիրներով են հիվանդները ձեզ մոտ այցելում։ Շատ լավ, կոլոպրոկտոլոգիան դա բժշկագիտության մի ճյուղ է, որը զբաղվում է հաստաղիքի հիվանդությունների ախտորոշմամբ, էտիոլոգիայով, պաթոգենեզով եւ իհարկե բուժմամբ։ Հիվանդանոց կոլոպրոկտոլոգիայի բաժանմունք բավականին լայնածավալ գանգատներով են գալիս հիվանդները։ Դա կլինի աղիքային բնույթի առնվազն, փորկապություններ, ցավեր եւ արդեն բնականաբար անցնելով, զնվելով արդեն նշանակվում է հիվանդներին բուժման եղանակներ կամ կոնսերվատիվ բնույթի կամ արդեն եթե անհրաժեշտ է նաև վիրաբուժական բնույթի բուժում։ Իսկ ժառանգական բնույթ կրում են այդ ձեր նշած պաթոլոգիաները։ Գիտեք, որոշ հիվանդություններ իհարկե կրում են ժառանգական բնույթ, որոշը արդեն ձեռքբերովի են կյանքի ընթացքում, կյանքի ապրելակերպից ելնելով նրանք արդեն ձեռքբերովի են դառնում, բայց իհարկե կան հիվանդություններ, որոնք ժառանգական են։ Կմանրամասնեք, խնդրում եմ, ժառանգական բնույթ գրող։ Ժառանգական ամենահաճախ հայտնաբերվող հիվանդություններից է դա դիֆուզ պոլիպոզը, երբ որ հաստատիկը ամբողջովին պատվում է պոլիպներով, դա մեծամասամբ ունի ժառանգական բնույթ։ Չի կարելի բացառել նաև Չարորակ ուռուցքների ժառանգականությունը, իհարկե դա էլ ունի իր տոկոսը։ Նաև կարող եմ ասել թուտքի վերաբերյալ, թուտքի ժամանակ էլ, այո, իհարկե լինում է ժառանգական նախատրամադրվածություն։ Իսկ ձեր պրակտիկայում, դոկտոր, ժառանգական այդ ֆակտորը ավելի շատ ի հայտ է եկել, դրսևորվել է տղամարդկանց մոտ, թե կանանց, այսպես ունեք հավասարաչափ, հավասարաչափ այդտեղ ինչ որ շեշտադրում դնել կին տղամարդ, մոտավորապես 50-50%-ով է դա ամբողջը լինում։ Իսկ հիմնականում ինչ խնդիրներով են դիմում կանայք հատկապես։ Եթե հաշվի առնենք, որ հետ ծննդաբերական ընթացքում լինում են բարդություններ, դրանց դասին կարելի է նշել, դա թուտքն է, հետանցքային ճաքերը, ռեկտոցելեները արդեն ավելի հետագա ընթացքում, շեքի վնասվածքները, դեֆորմացիաները, պատրվածքները, որոնցով արդեն հիվանդները գալիս են, կանայք գալիս են, դիմում են կոլոպրոկտոլոգի եւ արդեն ստանում են իրանց բուժումը։ Դոկտոր, առհասարակ հա ձեր ոլորտին առնչվող պաթոլոգիաներով հիվանդները շատ ուշ են դիմում, երբեմն նաեւ ուշացած, եւ կուզենամ խոսենք հետեւանքների մասին, ինչ անդառնալի հետեւանքներ կարող են ունենալ այն պաթոլոգիաները, որոնք առաջին հայացքից կարծես թե այդքան էլ անհանգստացնող չեն, սակայն հետագայում բավականին լուրջ խնդիրների առաջ են կանգնում։ Գիտեք, շատ տեղին հարց տվեցիք, որովհետեւ սկրինինգը դա բժշկության մեջ այսօրվա վիճակում դա առաջնորդություններից մեկն է։ Հիվանդը ինչքան շուտ դիմի բժշկի ինչ-որ մի գանգատ զգալով, այդքան շուտ ինքը կախտորոշվի եւ շուտ արդեն հիվանդության դեմը հնարավոր կլինի առնել։ Ասեմ նաեւ, որ սկրինինգային եղանակները կոլոպրոկտոլոգիայում դա ոսկե ստանդարտը, դա կոլոնոսկոպիան է, ինչ որ մի տարիք արդեն, երբ որ գալիս է 40-ից բարձր, հիմա արդեն 50 տարեկանն ենք համարում, ցանկալի է ամեն տարի, 2 տարին 1, 3 տարին 1 անցնել կոլոնոսկոպիա, որովհետև այդ տարիքում պոլիպների եւ ուռուցքների առաջացման տոկոսը բավականին բարձրանում է։ Եվ բնականաբար, եթե վաղ ժամանակ են հայտնաբերվում այդ երևույթները, այդ գոյացությունները եւ հեռացվում են, բնականաբար արդեն հետվիրատական ընթացքներ շատ դրական է լինում։
հիվանդության կրկնություն եւ այն արդեն շատ նվազում է, եթե վաղ ընթացքում է դա արդեն ի հայտ գալիս։ Շատ լավ, դոկտոր, որոնք են, հա, առաջին ազդակները, որ գործ ունենք, հա, ձեր ոլորտին առնչվող պաթոլոգիաների հետ, ամենատարածված։ Ամենատարածված եւ ամենակարևոր ազդակը դա աղիքից արյունային արտադրությունն է։ Կամ կղազատման ժամանակ, երբ որ հիվանդը նշում է արյունային արտադրություն, կամ անկախ կղազատումից էլ կարող է լինել արյունային հետք, արյունային արտադրություն։ Բնականաբար հենց հիվանդը նկատում է այդ սիմպտոմը, անպայման պետք է դիմել բժշկի։ Գիտեք, արդեն մասնագետը զննելով, հետազոտելով արդեն կարող է ճիշտ ախտորոշում կատարել, որտեղ լինում են դեպքեր, երբ որ հիվանդները ինքնուրույն կարծում են, որ արյուն է տեսնում, կարծում է, որ թուտք է մոտը, սկսում է ինքնուրույն դեղատներից հարցուփորձ անելով մոմիկներ առնել, բուժումներ նշանակել ինքն իրեն, բայց չմտածելով, որ քիչ ավելի վերև թուտկային հանգույցներից կարող է նաև կամ պոլիպ լինի, կամ ուռուցք լինի, չարորակ բնույթի ուռուցքը լինել եւ ինքը արնաոսի, եւ արդեն բավականին ուշացած ժամանակը կորցրած արդեն դիմում են բժշկի եւ բնականաբար բուժման էֆեկտիվությունը ավելի նվազ է իհարկե։ Դոկտոր, առհասարակ չարորակ ուռուցքների հետ կապված այսպիսի տարածված տեսակետ կա, որ չարորակ ուռուցքները սկզբնական փուլում այսպես ագրեսիվ դրսևորումներ չեն ունենում եւ ստայդեմ են մարդիկ շատ այսպես կամիչին, հա, ստադիայում է հայտնաբերվում, կամ էլ ընդհանրապես իրենք ազդակներ ցույց են տալիս, բայց այնուամենայնիվ ագրեսիվ դրսևորումներ չունենալու արդյունքում մարդիկ շատ հաճախ ականջի հետ են գցում։ Նախ ինչքանով է, հա, այդ տարածված տեսակետը, որպես բժիշկ խնդրեի ձեր դիտարկումը։ Դուք ինչ, դուք ճիշտ նկատեցիք, որ հաստաղիքի ուռուցքները քիչ ավելի ագրեսիվ են, կանց ստամոքսի, թոքի եւ այլն ուռուցքների դեպքերը, բայց իրանք էլ ազդակներ թողում են իհարկե։ Նույն ասացին, արյունային արտադրությունը, աղիքային բնույթի գանգատները, դա կլինի փորկապություն կամ եւ այլն փոր լուծություններ կարող է լինել, դրանք արդեն ազդակներ են, որ հիվանդը պետք է անպայման հետազոտվի։ Իհարկե ավելի ուշ ընթացքում, երբ որ զարգանում է աղիքային անանցանելիություն, արդեն հիվանդները շատ դեպքերում դիմում են մեզ այդ ժամանակ, երբ որ նշում են, որ չեն կարող անում գնալ զուգարան, կղազատվելը շատ դժվարացած է լինում, լինում է արնաոսություն, այդ դեպքում են ավելի այդ ժամանակ են դիմում։ բնականաբար ինչքան շուտ հիվանդը դեմի բժիշկին, այդքան էֆեկտիվությունը բուժման ավելի լավ կլինի։ Իսկ եղել են ձեր պրակտիկայում դեպքեր, երբ հիվանդը շատ ուշացած է դիմել եւ ցավոք բժշկությունը այդտեղ այլևս անելիք չի ունեցել։ Ունեցել ենք իհարկե, ցավոք այդպիսի դեպքեր ենք ունենում, երբ որ դիմում է չարորակ ուռուցքով հիվանդը բժշկին եւ տարածված է լինում ուռուցքը որովայնի խորոչում եւ այլ օրգաններում է տարածված լինում, և կամ կարողանում ենք ինչ-որ նվազագույն մի բանով օգնել հիվանդին, կամ ընդհանրապես հնարավոր չի լինում օգնել, սեղ արդեն ապավինում ենք և դեղորայքային բուժմանը հետագա և նաև աստծուն, ինչ ասեմ։ Շատ հաճախ ասում են, որ վիրահատությունից հետո, հատկապես չարորակ ուռուցք ունենալու դեպքում, դիմում են նաև քիմիոթերապիայի։ Այս դեպքում ևս կա երկու տեսակետ, որ ավելի լավ է չբացենք, եթե վերջին ստադիայի չարորակ ուռուցք է, և հակառակ տեսակետը կա, որ չէ, պետք է բացել, այսպես ճյուղերը վերացնել և հետո գնել քիմիոթերապիայի։ Այս հարցը ևս շատերին վստահ եմ հետաքրքրում է, խնդրեի ձեր դիտարկումը։ Շատ դիսկուտաբել հարց եք տալիս, բայց ասեմ, որ եթե հնարավորի ուռուցքը հեռացնել, պետք է ուռուցքը հեռացնել։ Նա մանավանդ, եթե լինում են գանգատները, դա աղիքային անանցանելություն կամ աղիքային առնարություն, բնականաբար պետք է փորձել դա վիրաբուժական եղանակով վերացնել։ Հետագայում արդեն պարտադիր մենք բոլոր մեր ուռուցքներով հիվանդներին ուղարկում ենք արդեն քիմիոթերապիայի հետագա բուժման համար, որպեսզի կանխվի եւ նվազեցվի հետագա ուռուցքի, չարորակ ուռուցքի զարգացումը եւ այլն։
Դոկտոր, կուզենամ խոսենք նաև կորոնավիրուսի հետևանքների վերաբերյալ. Շատ հաճախ ամենատարածված երևի հետևանքը, որ թողնում է, աղիքների վրա է հա թողնում, հատկապես հաշվի առնելով, որ կարծես թե 4-րդ այսպես էտապի հետ մենք գործ ունենք, վիճակագրությունը այնուամենայնիվ դա է փաստում, որ վիրուսի աճ ունենք գրանցված հիվանդության, կխնդրեի այ հետևանքների մասին, կորոնավիրուսի հետևանքների և մասնավորապես այն անձանց վրա, ովքեր ունեն օրինակ ուռուցքներ, սա ինչ հետևանքներ է թողում և ինչ պետք է անել։ Գիտեք, բարեբախտաբար նոր ալիքը ոնց որ շատ մահաբեր չի, գրեթե չունեն գրանցված մահացու դեպքեր, ամենայն դեպս ստեղ մի շարք գործոններ կան, որոնք ազդում են նաև աղիքի վրա։ Բուժման ընթացքում, եթե կան միացված թուքաբոր և այլն, գիտեք, որ հիվանդները ընդունում էին մեծ քանակով ուժեղ անտիբակտերիալ անտիբիոտիկներ էին ընդունում, հակաբակտերիալ բուժում էին ստանում, և բնականաբար հակաբիոտիկները ազդում են նաև աղիքի միկրոֆլորայի վրա, դրանով բերելով կամ փորկապությունների, կամ փորլուծությունների, առավել հաճախ փորլուծությունների, այո, նշեմ նաև, որ կորոնավիրուսի ժամանակ օգտագործվում է նաև արյունը ջրիկացնող դեղամիջոցներ, անտիկոագուլանտներ են օգտագործվում, որոնք իհարկե նաև նպաստում են այն պացիենտների վրա, որոնք ունեն կամ թութ, կամ հետանցքային ճակ, ունեն նաև թավիկավոր ուռուցքներ, չարորակ ուռուցքներ, որտեղ արնահոսության վտանգը բավականին աճում է, բավականին ավելի ցայտուն է դառնում։ Դե աղիքի հետ կապված երևի թե այսքանը կարող եմ ասել, շատ այլ պաթոլոգիաների ժամանակ նաև ազդեցություն ունի, ես գիտեմ, որ ուրալոգիայում է ինքը իր ազդեցությունը թողում, նյարդաբանության մեջ իր ազդեցությունը, հաստ աղիքի հետ կապված նաև երևի թե թերևս այսքանը։ Շատ լավ, դոկտոր, խոսենք նաև վիրահատությունների, հա, մեթոդների մասին, մեր նախորդ զրույցի ժամանակ դուք նշեցիք, որ նոր մեթոդներով վիրահատություն եք պլանավորում իրականացնել, ես գիտեմ, որ արդեն այդ նոր մեթոդը ներդրվել է Իզմիրյան բժշկական կենտրոնում, խոսենք այդ նոր մեթոդի մասին։ Գիտեք, ինձ մեր երազանքներ, որ մեր բժշկական կենտրոնում կատարվի նաև հաստ աղիքի լապարասկոպիկ եղանակով վիրահատություններ, աշխարհում դա արդեն կիրառվող մեթոդ է, Հայաստանում էլ կան որոշ կլինիկաներ, որտեղ դա կիրառվում է, մեր մոտ կատարեցինք վիրահատություն ձախակողմյան հեմիկոլեկտոմիա, խթաղիքի ձախ հատվածների հեռացում ուռուցքի ժամանակ, հաջողվեց ամբողջովին ամբողջ մի փուլով այդ ամեն ինչը ավարտել, կատարել բերանակցում, ասեմ, որ վիրահատությունը կատարվեց համատեղ մեր ընդհանուր վիրաբուժության բաժանմունքի դոկտորների հետ միասին, այսինքն մի քանի մասնագետի այո, և ամենակարևոր ասեմ, որ դա սահմանափակված էր մեր հիվանդանոցային ուժերով, մենք դրսից այլ կլինիկաներից կամ արտասահմանից մասնագետ հրավիրեցինք և այդ վիրահատությունը կատարեցինք մեր ուժերով, դրական արդյունքով, հիվանդը արդեն դուրս է գրվել, ամենակարևորը արդեն դուրս է գրվել, վիճակը լավ է, փառք Աստծո։ Դոկտոր, դուք օրական լինում է, որ մի քանի վիրահատություն եք անում և կխնդրեի բանաձևել ձեր այսպես նշանաբանը, ունեք որևէ նշանաբան, որով առաջնորդում եք հատկապես բարդ վիրահատությունների դեպքում, երբ մտնում եք վիրահատարան և ձեր վրա է ամենակարևոր պատասխանատվությունը, ձեզ նայում են հիվանդի հարազատները, այսպես վստահ հայացքով, որ դուք անպայման դուրս եք գալու վիրահատարանից հաջող, այսպես հաջող ընթացքով, ինչ եք զգում ամեն անգամ բարդ վիրահատության մասնավորապես չարորակ ուռուցքների դեպքում, երբ մտնում եք վիրահատարան, տեսնում եք սպասող ձեզ հույսով հիվանդի հարազատների հայացքները։ Գիտեք, ինչ ասեմ, որ ամեն անգամ վիրահատարան մտնելուց երևի թե ապավինում եմ Աստծուն, խնդրում եմ Աստծուն, որ օգնի և ինձ և հիվանդին, որպեսզի դուրս գանք այդ վիճակից, որովհետև չարորակ ուռուցքների ժամանակ մոտավորապես արդեն կռահում ենք ինչի հետ կարող ենք հանդիպել, բայց որովայնի խորոչը բացելուց այնպիսի բանի կարող ենք հանդիպել, որ
չէր նկարագրվում կամ չենք էլ պատկերացնում։ Իհարկե ձգտում ենք մաքսիմալ օգնել հիվանդին, մաքսիմալ փրկել հիվանդին, և շատ ուրախ տրամադրությամբ եմ դուրս գալիս վիրահատարանից, երբ որ այս ամեն ինչը հաջողվում է, այո։ Բնականաբար, եթե ամեն ինչը հաջողվում է, շատ ուրախ տրամադրվածությամբ դուրս եմ գալիս և բացատրում եմ հիվանդատերերին, որ սա է եղել, արվել է սա և արդյունքները հուսանք, որ լավ է լինելու։ Ասում են, որ բժշկին առավել շատ վիրահատարանում օգնում է հիվանդի այսպես կամքը, տրամադրվածությունը, դուք ինչ կասեք այս մասին։ Իհարկե օգնում է, իհարկե օգնում է և տրամադրվածությունը և հորդորները բժշկին, բայց ստեղ ասեմ, որ ամենակարևորը բժշկին օգնում է իր թիմը, իր կողքի կանգնած վիրաբույժները, անեսթեզիոլոգները, որոնք իր կողքին են և օգնում են վիրահատության ընթացքում։ Եվ ամփոփելով մեր զրույցը, դոկտոր, ինչ նորամուծություններ են սպասվում մասնավորապես ձեր բաժանմունքում, տեսեք, մինորության մասին մենք խոսել էինք ոչ երկար ժամանակ առաջ և արդեն իրականություն է դարձել, այս պահին ինչ պլաններ ունեք։ Գիտեք ինչ, շատ հաճելի է, որ ձեր հաղորդման ընթացքում իրար հանդիպելուց տարին մեկ, բայց արդեն նորություն ունենում ենք, հուսանք մյուս տարի էլ նորություններ կունենանք, շատ ավելի քիչ ինվազիվ, քիչ ցավ առաջացնող մոտեցումներ լինեն վիրահատությունների, ուզում ենք ներդնել դա թուտքի վիրահատության ժամանակ, ճաքի վիրահատության ժամանակ, երևի թե մյուս տարի, որ հանդիպենք, այդ նորությունների մասին արդեն մենք կարողանանք ավելի առարկայական խոսել։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար։ Շատ շնորհակալ, հաջողություն բոլորին, առողջություն։